ողջույն։ Այս աչքերս բացեցի, դուրս եկա, ասի մի հատ մաքուր օդին ծխեմ։ Այսենց։ Այս տպավորությունը ոնց որ պատկերացրեք, առավոտը զարթնում եք, տենում եք տունը լիքը արեստավորա ռեմոնտ են անում սենյակներում։ Այսենց։ Անձրևի հետ է իմիջիայլոց։ Պլյուս 3 ա ցույց տալի։ Լավ, այսօր լիքը գործ ունենք Անահիտի հետ դուրսը։ 1:30 ա հələ որ։ Բան չի երևում, է։ Այս ծառը կա։ Գնամ չայս խմեմ։ Ողջույն։ Ողջույն։ Լավ մաքրեցիր, Անահիտ, սեղանը սաղ ակուրատ նվի ամանները լվացիր։ Ուզում ես Հետ ասես գնանք ուշ եկա։ ստուգելու եմ։ Հա? Հա ջան։ Ուզում ես ասես ուշ եկա։ Մի քիչ հա, նորմալ է։ Ուրեմն ամսի քանիսն ա, Անահիտ։ 10։ Դու ամեն ինչ գիտես։ Ամսի 10-ն ա։ 3 աստիճան ինտերնետն ա, 0 աստիճան մեր պատուհանից ա։ Այ մեքենան չնայեցի ինչ ա ասում։ Հա, մեքենան էլ 1.5 ա ասում։ Եկեք 1.5-ի վրա բարեշնենք։ Մեջտեղը, հա։ Պլյուս 1.5։ Փողոցները խայտառակադար այս Հա, կողմից։ ինչ որ շատ է ոտացել, ինչ Դե չեմ որտեղ հասկանում։ չեն արել նորմալ։ Լվովյանն էլ ա, այն Գայի պողոտայի կողմերը սոսկալի է։ Գիշերը գալիս եմ, հա դեղք, դրեղք։ Լավ, հիմա մենք գնում ենք Գյուրջան, հələ որ Ջուղայի, իսկ հետո, Զովք ենք, չէ՞ գնում հետ։ Հա, Զովք, հետո, բայց այ փոս ա զգուշ։ Հա, հա, փոս է։ Շատ խորն էր։ Էս ինչ եղավ Հետո էս։ պետք է բանկ գնանք, Արմին ջան։ Հա, ճիշտ է, բանկ պետք է գնանք։ Հետո նոր իջնենք Հետո նկարահանման։ Պավլել, չէ՞, այսօր պետք է Հա։ գնանք երևի։ Հատ էլ Պավլե գնանք պատվիրենք։ Անահիտը հետ ընտրեց։ Սուրբ Վալենտինի օրը։ Անահիտ, էս ինչ որ ինձ թվում էր Լվովյանում ա մենակ, էս ինչ որ Մի հատ նա ինչ խայտառակություն։ սխալ ասֆալտ են արել, ինչ են արել, սաղ փլվել ա։ Էս ինչ խայտառակություն, սենց բան ես չէի տեսել։ Դաժե այն վախտերով, չէ՞ որ ասում էինք։ Ոնց որ բամբյոշկայից հետո լինի։ Այս է շուտ են արել, շատ ավելի շուտ։ Ստեղ ոնց որ նորմալ է։ Իսկ նրանք նոր էին։ Դե, երևի հետը ինչ որ եսիմ ինչ են խառնել, Սա փլվել ա։ Փլվել է, այն հին ասֆալտը երևի վատ են մշակել, ինչ են արել, խառնել են, չեմ հասկանում։ Ստեղ համեմատաբար ոչինչ։ Դե ստեղ համարվում է Բոլիմինի կենտրոնական փողոց, Դե մի չգիտեմ, քիչ լավ։ հետևել են, իսկ այդ մի քիչ խորը տեղերը իրանց ԿԿՎ-ից Չէ, կքած։ ինչ որ շատ տխուր ասֆալտ է։ Ու մինչև գարուն, մինչև չչորանա, էս ոչինչ չեն էլ անի։ Հազիվ տեղ գտա, է, մարդ, էս ինչ ա կատարվում։ Մեզ տպավորություն ա, ոնց որ Վենսը եկել ա Զովք։ Գնամ մի հատ սիգարետ առնեմ։ Էն ուր գնաց մեր աղջիկը։ Երկու բլոկ սրանից։ Հա, ես դուրսը մի հատ հեսա կմոտենամ, էլ երկու բլոկ։ Հա, 100-ը։ Հա, այս պամիդորների գներից շատ դժվար է մի բան հասկանալ։ Այս նույնիսկ Անահիտը գլուխ չի հանում արդեն։ Մեկ էլ խնձորն է հələ որ կարևոր այսօրվա։ Հա, այս տանձը ինչ որ տրադիցիոն թանկ է։ 2250։ Այս մեկը 1750։ Այս մեկը 850։ Դուք մի բան հասկացաք, ես որ բան չհասկացա։ Այս էլ 950։ Դե մենք էլ բանան ուտենք, ինչ է։ Էս էլ սենց է։ Զբոխ կա։ Հա, Այս բողկը Անահիտին զգուշացնեմ վերցնի։ 300, 400։ Այն աղջիկը էլի չի գնաց, հա։ Սիգարետի հետևից։ Հələ չեք գնացել, հա։ Ասել եմ կդեմ։ Հա։ Հազիվ շուտ դուրս էինք եկել, Անահիտ, տեսար ոնց ժամանակը խլեցին։ Մի հատ մեքենա հետևը կանգնել էր իմ, էլ արդեն ոստիկանություն զանգեցի, մեկ էլ Մի 15 րոպե մնացինք մենք։ Վազելով դուրս եկավ զովքից։ Զովքի մեջ մեռանք սաղս գոռալով Կիա, Կիա, Կիա։ Կիա, Կիա, Կիա։ Պետք է գոռայիր Կիան ումն է։ Կիան ումն է։ Դե գայր գոռայիր։ Լավ, մի հատ էլ շուկա, հա, մի վայրկյան մտնեմ։ Հետո բանկ, հետո տտամ, հետո պապամ։ Գնացինք։ Ինչ որ շատ են այսօր մեքենաները, այս ճանապարհն, էսա նայ, սաղ քանդած է, հիմա տես ինչ է կատարվում։ Դե հա, ես քեզ ասացի, չէ, մենակ են գլխավոր մի քիչ փողոցներ որ։ Այ, այ, այ։ Լավ, ես ստեղ մի րոպե կանգնեմ, գնա արի Անահիտ։ Հա, հա։ Գնացինք, այն խեղճ տայանշիկն էլ ասեց այդ զովքի դեմը։ Մեծ կնիկ ես, ասում է, չես ֆայմում, գոնե հեռախոս թողեիր։ Ասեց, ձենդ կտրի բիձա։ Ինչքան անկուլտուրական մարդիկ կան, այ մարդ։ Հա։ Անահիտ, էս ինչ ա եղել էս ճանապարհները։ Էս հնարավոր է մի օրվա մեջ սաղ սենց քար ու քանդ լինի։ Չէ, ինչի մի օրվա մեջ։ Էս սենց օր չէր եղել։ Երևում է այդ որ սև ինչ որ բան էին լցնում, դա ավելի քայքայիչ է։ Կարող է։ Քամ թե այդ կարմիր ավազը, բա էս ոնց բացատրել ես։ Խորը փոսերը։ Նանսեն ա լրիվ ստեղ, ժողովուրդ։ Հիշում եք։ Տանկայի պողոտա, Գնանք հետադարձվենք, հա, Անահիտ։ Այո։ Այո։ Բայց բանկի մոտ տեղ չկա, գիտես։ Երևի էլի։ Մտի էստեղ, տես կարող է էստեղ լինի։ Հա, լուրջ չկա։ Կանգնեցինք, դուրս եկանք, գնացինք։ Դե լավ, այդ քարտը մինչև տան ես գնամ մեքենան մոտեցնեմ, որտև այս ճանապարհը, այս ճանապարհն էլ էր, սաղ ծուռ, մուռ, սաղ ջրեր են, գնամ մոտեցնեմ։ Это я знаю. Վերամիավորվեցինք։ Ես մեր Լվովյանը անցանք։ Այո։ Մի հատ էլ այդ բենզինի տեղը մտնենք ջուր վերցնեմ, չսառող, այն մեկը պրծավ։ Ստեղից մտնենք։ Հեղուկ առնելու։ Ինչ արժի բենզինը, 470, հա։ Այո։ Լավ, ես որտեղ կանգնեմ։ Ես էլ պրծանք։ Այ լավ Մեքենան էլ աշխատեղներ էին։ լվացինք։ Կուլտուրական առաջարկեցին իրանք լցնեն։ Հա, իրանք միշտ լցնում են, ես նկատել եմ։ Ես даже զարմացա, որ դու եկար ինքդ որոշեցիր լցնես։ Դե ես խանութից առա դուրս եկա իրանցից շառա։ Դե լավ։ Բոլորը չեն փաստորեն անկուլտուրական։ Չի, իհարկե։ Եվ բոլորը վատը չեն, շատ քիչ են վատերը։ Կարդացիր Արարատ Եգանյանը ինչ լավ լուր մեզ Այո, հայտնեց YouTube-ի համար։ Հա։ Դե բայց այդ իր հղումը ինձ համար չէր, ես այդ բաներով չեմ օգտվում, այդ ապրանք վաճառել, չգիտեմ ինչ որ։ Հա, դե կարևոր է, որ դու իմացեր, որ կլինի։ Ես, եթե մերոնք հիշում են, հիշացնեմ, եթե չեն հիշում, կամ ով նոր է, մենք Patreon ունենք, ու ես Patreon-ը որ բացեցի, ես ասեցի ոչ մի ուրիշ կողմնակի ռեկլամաներով ես չեմ զբաղվելու, որտեվ ունենք Patreon։ Այդքան բան, ժողովուրդ։ Բայց շատերը դուրս են եկել մեջից, դու երևի չեն նկատել, գիտես։ Քարտը որ փոխում են, չեն հետո պրոբլեմա էլի։ Հա, այդ բաները, Հա, այդ մոմենտը, հա։ Ինչ կար ասեմ ես։ Դե մերոնց ասենք թող մի հատ նայեն։ Թող նայեն։ Ամեն ուղարկողը մի հատ նայ էլի, ինքը մնացել է թե չէ։ Շնորհակալություն։ Այո, շատ-շատ շնորհակալություն։ Մտնենք Կորյուն, դեպի աջ ինչ որ շատ ուժեղ խցանում էր։ Բայց որ սենց գնանք դեպի Կինոնայրի Նալբանդյանով։ Ելանդեր ինչ է։ Հա, դե մենք այնտեղ չենք հասնի, մենք թեքվելու ենք։ Աջից ներքին գործեր, ձախից հայ նախագիծ ինստիտուտը։ Ու Նալբանդյան։ Հա, Իսահակյան պետք է թեքվենք։ Հա, ստեղ էլ է տխուր վիճական է։ Չի լինում խույս տալ էլի, խցանումից խույս տալ։ Խույս տալ չգիտես ինչ է։ Ուխոդ անել, փախչել խցանումից։ Էն մի խցանումը փոխեցինք Իսահակյանի խցանմանը։ Ձունը փոխվեց անձրևի արդեն, չի թաքցնում, որ անձրև է։ Ամեն խաչմերուկը պատերազմ է։ Հասանք Տերյանի այդ խաչմերուկին։ Ժամը 5-ն է, էլի, այն պիկ ժամն էլ չի։ Պատկերացնում ես հետ գնալը ինչ կլինի։ Ես վախենում եմ այդ Էվելսի հետ կապված լինի, գիտես ես։ Էվանս չի, Վենս է։ Վենս։ Հա, վայ։ Դե ոչինչ, լավ։ Էս կարող նոր բացվեց։ Հա, սա լեն էր տեղը։ Ահա, Իսահակյան փողոց, Հակոբ Մեղապարտ։ Ու տենանք Պավլեում ինչ են ասում մեզ ամսի 14-ի համար։ Դե լավ, ես անջատեմ, հա։ Լավ, Անահիտ, արի մենք իջնենք մի հատ հյուսիսային, հա։ Պողոտա։ Այնտեղ մի հատ նայենք։ Կարող ես դե փորձենք այս պարկը։ Ամեն նայենք ինչ է։ Էն մեկը լավ էր, այնտեղ հիշում ես, լավ դաշնակահար էր մի անգամ։ Լավ, արի էս Էստեղ մոտ։ էլ լավ երաժշտություն է ներսը։ Հա։ Էս ոչ թե էս վերևի մասը, այլ ներսը։ Դե արի մի հատ ստեղ, այդ հյուսիսային անպայման չի։ Հա, ստեղ էլ է, հա, պարկ, կաֆե, ռեստորան։ Համենայն դեպս ծխելու տեղը լավն է։ Ինչ։ Ծխելու տեղը լավն է։ Որտեղ։ Այս նստարանը։ Բարև ձեզ։ Մենք ուզում էինք 14-ի համար պատվիրել, կա տենց Փետրվարի պրակտիկա։ 14-ին։ Հա։ Այո, համեցեք ցույց տամ Իսկ պայմաններին ծանոթ։ կենդանի կա երաժշտություն ձեզ մոտ։ 14-ին երաժշտությունը ժամը 7-ից 9 լինելու է։ Համեցեք։ Ես մի հատ փակեմ։ Հա, լուրջ տեղ է, այ մարդ։ Լավ, ես անջատեմ, զրուցենք։ Օրինակ, հորթի մսով բրոկոլիով սալատը 3000։ Այս նկարի մեջ հորթը չի երևում, ճիշտ ասած։ Մի հատ ձկնեղենը նայենք։ Էս ինչ-որ նորություն է, անել, քյաբաբ 2-1։ Էս ոնց, տես բան չէի լսել։ Էս ո՞րն ա, որ էջն ա։ 2400։ Էդը թավա քյաբաբ 7800, երկու անձի։ Սա 2-1 ягнёнка, Արմեն։ Գառան 2-1։ Ախ, գառան, ես էլ քյաբաբ եմ կարծում։ Հա, որ ստեղ քյաբաբ, էս մեկն է քյաբաբ։ Այո։ Black Angus 2500։ Էն թավա քյաբաբ չենք ուզում, հավի ընդհանրապես չեմ ուզում։ Լավ, այդ ձկնեղեն ինչը ասա, հա, տենց էլ։ Էս ոնց էր կոչվում, մեկ պարկ։ Պարկի աշխատակցուհին մեզ հմայեց ուղղակի, Կրիստինա էր անունը, շատ լավ աղջիկ էր։ Մի խոսքով որոշեցինք այնտեղ։ Այո, այնտեղ որոշեցինք, որտեղ լավ սեղան մեզ առաջարկեցին։ Դե համ սեղանն էր հարմար, ստեղ Վճարը ինչ-որ մի քիչ 50,000-ի մենք քիչ պետք է երկուսով ուտեինք։ Եթե կոնյակ կամ վիսկի պատվիրես մի շիշ։ Դե լավ, 50,000 այդքան շատ չէր, մի հատ գիներ, բայց Բա, նկատի ունենալ, Չէ, համ էլ որ այնտեղ ես չենք եղել, եմ։ հետաքրիր է Հա, ինձ ավելի։ ո՞չ, ես մենք Մի րոպե ես անջատեմ, մտածեցի, երբ Անյուտային մի օր ասենք, որ մտնենք։ հա, լավ։ Ահա, զգուշացրեցինք։ Կարող է վատ չի էլի, չէ՞, ցեց։ А нет худа без добра, որ ասում են։ Էդ հաստատ։ Ու շատ անգամ մեր կյանքում դա ապացուցվել է, չէ՞։ Հələ չասած, որ всё, что не делается, к лучшему. Так։ Դե մտնենք մի հատ ստեղ էլ պայմանավորվենք։ Բայց ինձ այդ պարկը միշտ բան էր, էլի, պривлекало, ոնց է, հետաքրքրում է։ Հա։ Այո։ Այդ ինձ ծխելու մասը շատ դուր եկավ։ Նստարանով, բանով։ Դե լավ, Անահիտ, այդ վաղ մեքենան հազիվ կանգնացրել ենք։ Արի ոտքով գնանք Ուր, Արմեն։ դեպի Փարիզյան, համ ես ինձ սուրճ կառնեմ, համ մինչև ես սուրճ խմեմ, դու կգնաս քո սիրելի, արի գնանք անց։ Հա։ Էս հարմար է, որ միակողմանի է Իսահակյանը։ Տեսնում ես էլի մեքենաները։ Ես է գնամ ինձ պայուսակ առնեմ, եթե ելնի։ Դե հա, ասացի Պարֆուա գնաց։ Պարկ։ Իսկ այն մեկը ոնց էր կոչվում, Անահիտ։ Նայ է ոնց որ պարկ, չէ՞։ Թե ինչ լավինու էր։ Չէ, այդքան նկարել ենք, չեմ հիշում, ես էլ չեմ հիշում։ Ինչ որ աշնանային է, չէ՞, մի տեսակ։ Դե էս մի քանի Ամեն օր ինչը։ անընդհատ աշնանային եղանակներ են։ Հա։ Բայց էլ մռայլ աշնանային։ Չէ, բայց անձրևը չկա ոնց որ, հա։ Չէ, գալիս է։ Արի ես փագեմ։ Չէ, ես չեմ փագում։ Պատում է, Արմեն, Ես փագեցի։ GoPro-ն Անահիտ, մտնում էինք ծովը, չէր փչանում։ Արմեն ջան, դախիր չես հագե կապյուշոնդ։ Անահիտ, շատ մի Մազերդ լավ էր, դու էլ բանով խփեցիր այս սրանով։ Զոնտիկով։ Ողջույն։ Ողջույն։ Գնացինք։ Անա, այդ զոնտիկը գլխիցս տար։ Ինչ անեմ։ Գլխիցս տար զոնտիկը։ Մի րոպե մի հատ է նայեմ այնտեղ։ Նայեցի, մի հատ էլ այնտեղ նայեմ։ Մի հատ էլ վերև նայենք դեպի Պոլիտեխնիկ։ Ու իջնենք։ Էս ծաղիկի խանութն է, չէ՞։ Այստեղ Նուլիկին շատ լավ ծաղիկներ առա ես ծնունդին։ Այ այս փոքր վարդերը։ Հա, ճիշտ է, այստեղ կանգնեցինք, չէ՞։ Հա։ Լավ էլ երկար մնաց։ Հարցրել ես հատուկ, հա, Ինուլիկին։ Հա։ Երրորդ օրը հարցրել։ Էս ինչ է, սիգնալով խցանում են բացում, էս մարդու կարծիքով։ Դե մարդիկ չեն դիմանում։ Հա։ Չէ, ինչ որ այսօրվա քաղաքը տարբերվում է։ Խցանումներով։ Հա։ Ինչ հետաքրքիր է, չէ, այս այգին ամբողջը մենակ սև այդ բուներն ա, ոչ մի ուրիշ բան։ Վերևը ճյուղերը ավելի թափանցիկ մի քիչ։ Հա, բուն դու նկարի ունես։ Ծառերի բունը։ Ծառերի, ես կարծի ագռավների բներս քթը։ Հա։ Այստեղ էլ են շատ ագռավ լինում, էս ուր ա ձեները չկան։ Բա։ Ձայները։ Երևի նրանք էլ անձրև չեն սիրում, մտել են բները։ Չէ, ես բացեմ նորից։ Դե ես ասեցի, որ գալիս է։ Դու չհավատացիր։ Ինձ թվում է ինչ-որ ուժեղանում, թույլանում է, գիտես։ Նույն ձևի չի մնում։ Մի հատ հայկական սունկեքի խանութ կա։ Արի մի հատ այդտեղ էլ մտնենք, էլի։ Մտնենք։ Ես այն օրը Կասյանի վրա բան էր։ Դու տեսար, չէ՞, վիդեոյում։ Լեհական։ Հա, չէ, դե լեհական։ Առ մենք չենք կարա անցնենք, լույսը մերն է։ Դե եթե մերն է, անցնենք, ինչ ասեմ։ Էս ա։ Չէ, չէ, այնտեղ է։ Հա, ճիշտ է, մի անգամ։ Մի անգամ ես առա մի հատ պայուսակ այդտեղ սպիտակ գույնի։ Ու ինչ։ Ահագին երկար օգտագործեցի։ Ոնց ահագին երկար։ Պայուսակը։ Ինչ։ Պայուսակը մի 50 տարվա չի, այս է տուպոյ բանն ա։ Էդ են ժամանակները չի։ Դեղատուն։ Հագուստ Մաթևոսյան։ Ա, էս Մաթևոսյան։ Հա, այդտեղ չի, չէ՞։ Լոնդոնից է։ Եթե չեմ սխալվում, ներքևը գրած էր, չնայեցի։ Էսա։ Հա, էսա։ Օ, դե ես չմտնեմ, Անահիտ, գնա ընտրի քեզ համար։ Միասին նայենք, էլի։ Ինչի՞։ Տենց հարմար է։ Սևերի ու սև կամ կարիճների, սև ավելի ճիշտ։ Ну, это замши нет, конечно. Էդա վերևն է սևերը։ Էս էլ է коричневый։ Հա։ Վերևը մեծ է։ Вот черная, подожди. Էս այստեղ էլ կա սև։ Замшевая, опять замш. Էսա սև։ Էս մեկը վատ չի ոնց որ։ Էս հայկական ա, մի գործարանն ա, թե տարբեր մի գործարան ա, հա։ Որտեղ ա այդ գործարանը։ Բանգլադեշում։ Հա։ Սովետի վախտ էլ ա տենց բան եղել, չգիտեք, Չգիտեմ։ թե նոր են բացել։ Ողո։ Էսի 18 թվից է իրանց, իրանք երիտասարդ ամուսիններ են։ Հա, դե բոլորը Երիտասարդ ամուսիններ, հա։ Ինչպես։ Կաշվից չեն, չէ՞։ Ձեր կաշիները այն ներսում էին այն ժամանակ։ Չէ, ներսը չունենք էլ, էս հարվածն ա կաշիները ու այն մասի պայուսակները փոքր, եթե սև եք ուզում։ Հա, սև եմ ուզում։ Դրանք են։ Էս երկուսը։ Հա, այս մոդելն է։ Ես գնացի, համբերությունս հատվեց։ Լավ է, լավ է, դե մի բան չուզում։ Դե որ սևը անպայման պետք է, ինչ եմ նայում, չէ՞։ Հիմա ջրի մեջ նայում եմ, չկա համարյա անձրև, բայց մի քիչ առանց անձրև, անձրևնոց մնում եմ, թրջվում եմ։ Անահիտ's Corner։ Հələ մի հատ տենանք այդ Մաթևոսյանը այնտեղ գրած էր Լոնդոն, ոնց որ Անահիտը ասեց։ Բարև ձեզ։ Մենք անցանք, կինս ասեց Լոնդոն, հա, ինչ որ Լոնդոնից են հագուստները։ Իտալական եւ ֆրանսիական, կարող եք մոտենալ նայել։ Հա ջան։ Իտալական եւ ֆրանսիական։ Լոնդոն չկար գրած, հա, փաստորեն։ Իտալական ֆրանսիական։ Հա։ Լոնդոն չի։ Մաթևոսյանը ինքը Մաթևոսյանը հայկական իրանց ազգանունն է, բայց բրենդը պաշտոնապես ներկայացնում են ինքը Պիեր Կարդենը, Լուի Ֆերրոյը, Ալեսանդրո Դելակոյը։ Հա, սենց լուրջ խանութ է, հա։ Հա, ինքը Բա ուր եմ մենակ մտել։ Բա, Գնամ կնոջս։ բա բերեք, բերեք։ Բերեք, բերեք։ Խանութ ունենք, ինքը ցանց է խանութ։ Մաթևոսյանը ինքը երևի արտասահմանում է, հա, ապրում։ Չէ, Մաթևոսյանը իրանց ղեկավարության ազգանունն է, պարզապես դրած է իրանց ազգանունը։ Հա, տեղացի են մի խոսքով, հա։ Всё, ու բացարձակ տենց բրենդային Բրենդային է, ինքը հայկականի հետ կապ չունի։ Կապ չունի։ Всё, շնորհակալություն շատ։ Դե ինչ է գրած։ Մաթևոսյան։ Չէ, տակը B, Be confident։ Էդ ինչ է նշանակում։ Եղիր վստահ։ Որ բրենդ է։ Գիտեք, այստեղ մուլտիբրենդն է մեր։ Ահա։ Իսկ մենք մոլերում բրենդները առանձնացրել ենք, Դալմա մոլում։ Հասկացա, առանձին առանձին բրենդերով, բայց էլի ձեր ազգանունի տակ։ Միայն այստեղ է մուլտիբրենդն է, միայն այստեղ է Մաթևոսյան։ Հասկացա, Ես ձեր հասկացա։ ճանաչեցի համեր, շատ հաճելի է, որ մտաք մեր խանութ։ Հա։ Ձեր կնոջ անունը Անահիտ է, չէ՞ ոնց որ։ Կինս այնտեղ պայուսակ է նայում, Անահիտը։ Դե բարև եք։ Շնորհակալություն շատ։ Ինքը ուղղակի ասեց Լոնդոն էր գրած, ես ասեցի մտնեմ, հա, սխալվել է։ Բարև ձեզ։ Անունն է ձեր հարցրում։ Արմեն, Արմեն է անունս։ Դե ձեր գործերին հաջողություն։ Ահա։ Հիմա աչքիս Անահիտը կմտնի, այս խանութն էլ նայի։ Ես էլ չեմ մտնի, հայեր։ Բայց լավ ժողովուրդ էր։ Այս ամենատխուրը, որ կամերան պետք է փոխեմ։ Ու զոնտիկ ու կամերա բռնելը այդ շատ ծանր զբաղմունք է։ Հա, ստեղ էլ գրած է Անահիտ's Corner։ Ահա, շարժվեցինք։ Էս Տերյանն է, էս միստր Գիրոսն է։ Արի վերևը, Անահիտ, ներքևը շատ են այդ։ Լուժա ոնց էր, է, հայերեն, մի հատ իմացել էինք։ Ջրափոսերը շատ են այնտեղ։ Էս վերևում տես ջրափոս չկա։ Վերևը լավ, նորմալ ասֆալտ է։ Ոչ թե ծուռ մտիկ պլիտկեքը։ Հա, այնտեղ պլիտաներ են։ Այն կողմը։ Էտա մասիվում էլ էլի այդ թաղապետարանից մինչև բանկ։ Շարել են անենց ծուռ, որ հələ տես ինչ ջրափոսեր են, այդ ծուռությունից է, չէ՞ ջուրը լցվի։ Ուզեք տեղը հո չի լցվի։ Բայց դեպի բանկ ավելի լավ էր շարած, ես որ հետ էի գալի։ Ոտքով էի գալիս։ Դե չգնացի մեքենան որ բերեմ։ Ստեղ մի անգամ գաթա առանք, հիշում ես։ Հա։ Բայց լավը չէր, ինձ դուր չեկավ։ Հա, էս է գաթան։ Բայց ինձ դուր եկավ, այտենց բան չէր։ Էն ինչ ա, վերևը ինչ որ բան են ուզում բացեն, ռեմոնտ են անում։ Այս Աստվածաշունչը մի անգամ բացված չտեսանք, Անահիտ։ Դասեր կան, չէ՞, ոնց որ դե։ Ինչ։ Դասեր կան, չէ՞։ Դպրոցներում։ Հա, իհարկե, բայց ժամին չէ։ Հա։ Արձակուրդ չի մի խոսքով։ Հա, լե տես ինչ ա կատարվում։ Էս ոնց ենք տուն հասնելու, Անահիտ։ Արի պրոսպեկտով գնանք, բայց Պորենի վրա կկանգնենք էլի։ Ես ինչ իմանամ, էլ ոնց կարելի ա գնալ։ Հա, երևի Աբովյանով պետք չի գալ։ Չեն գա։ Բայց Պորենով էլ չէ կարող, ախցանում էլ այնտեղ։ Դե մի քիչ գոնե վերև ա, էլի։ Ուղղակի Մաշտոցի վրա կարող ա խցանում լինի մինչև Կորյուն։ Ոնց որ ասեցին եկել ա, չէ՞ արդեն։ Էվանսը, ասում եմ Էվանսը, Վենսը։ Ես էլ ընկա քո խելքին Էվանս եմ ասում։ Երեկ ա եկել։ Հա։ Մանել ա։ Այդ օլիմպիական խաղերից հետո ամբողջ ընտանիքով հանդերձ։ Այնտեղ էր գնացել։ Այո։ Միլան, հա։ Միլան ու այն մյուս քաղաքի անունը չեմ հիշում։ Հա, ես էլ չհիշեցի։ Ընտանիքով։ Այո։ Ընտանիքը ի՞նչ է, մեծ ընտանիքը։ Կինը հնդիկ ա, Ահա։ երկրորդ կինն ա։ Յա, էս ինչեր գիտես, Անահիտ։ Հա։ Գիտես, ինձ եմ նայել տվյալները Արիկից։ Հա։ Արիկն էր գրել Facebook։ Հա, հա։ Հա։ Երեք երեխա ունի, 7, 5 և 3 տարեկան, երկու տղա, մի աղջիկ։ Էս Բայց ինչ ասեց, լավ հունվար հիշել ես։ Հայտարարել են, որ կունենան ևս երրորդ տղային։ Հա, արդեն գիտեն, հա, որ տղա է առնելու։ Ոնց որ մասնաճյուղ, հա։ Փոքրը ինչքան էր։ 3 տարեկան։ Հա, այդ հետները ման են տալու, հա, այդ 3 տարեկանին։ Ինքը շատ լավ ընտանիքի տեր է, ամենտեղ ինքը նշում է, որ իր համար ամենակարևորը ընտանիքն է իրա։ Պարզ է։ Առաջի հերթին, էլի։ Հա։ Այո։ Դե լավ, մինչև Պարֆուա իջնեմ, Վենսի ընտանիքի մասին։ Դե արդեն ամբողջը պատմեց։ Քեզ տեղ ինչ որ բան վերցնեմ, Անահիտ։ Չէ։ Օ, ես խանութ պետք է մտնեմ, սուրճ առնեմ սկզբից։ Ինչ։ Սուրճ պետք է առնեմ, չէ՞, սկզբից, մինչև խմելը։ Հա, մենք խմելու ենք, դու չգնա, հա, հազար քեզ դժվար ճանապարհ ա սպասում։ Չլիցքավորվի։ Էլ ասում ես։ Էս հա Պարֆուան։ Հա, Անահիտ։ Այ քեզ բան։ Բայց խե փակ, հələ մի հատ կարթա։ Հələ կարթա։ Դե, էս լավ չեղավ։ Չնայած Անահիտ ասեց, եթե Պարֆուայում չհավանեմ, այն հայկական մի հատ ընտրել էր փոքրը։ Հա, կգնանք են կառնենք, ոչինչ։ Mobile Home, Անի։ Դե ես գնամ այս մի խանութում էլ կային պայուսակներ։ Հա, դե լավ, ես Փարիզանում եմ, Անահիտ։ Դու Բայց ներս դուրս, չէ։ չէ, դուրսն եմ։ Ներս չեմ դիմանալու։ Դե դուր, հենց գաս կգնանք էլի։ Դավայ։ Գնանք մի հատ սկզբից սուրճը առնեմ խանութից։ Եվ ինչքան լցվեցին, նոր անցնում ենք, մարդ չկար համարյա։ Լավ, ես սկզբից պատվիրեմ սուրճը։ Բարև ձեզ։ Ինձ 4 հատ 100 կլասիկ։ Ես սուրճը խմեմ ու գամ վերցնեմ, էլի։ Շնորհակալություն։ Այս ինչ աղմուկ էր, աղում էր, հա։ Հատ սուրճ խմենք ու Ողջույն, Վազգեն ջան։ Ինձ մի հատ սուրճ էլի։ Դե ժամանակ չկա, ասեի փոխեն։ Լավ, խմեցի արդեն։ Լրիվ շարբաթ։ 3430, 400 գրամը առա արդեն։ Անահիտը չկա հլը։ Լավ, գնամ մի հատ էլ ծխեմ գամ, հա։ Չեղավ, հա։ Չէ։ Ինչ էր որ։ Հիմա գնում ենք հայկականը վերցնենք, Անահիտ, չէ՞։ Չէ, սպտոց չի ոչ մեկը։ Չնայած ես անձրևներին ձմեռան եմ, բայց էլի դուրս չի գալի, էլի այդպես հենց ինձ վերցնելը։ Էս ինչ է, սա խանութները փակ են։ Հա։ Կարող է լույսերն են անջատված։ Չեմ բանում։ Էս նոր բաց էր, որ մենք իջնում էինք։ Ահա։ Այս շենքում ոնց որ չկա լույս։ Լույս չկա, գիտես, երևի դվիժոկով են այն մերկերի խանութները աշխատում։ Չէ, Փարիզանում նորմալ էր։ Ամեն ինչ աշխատում էր։ Նա, ստեղ չկա լույս։ Դե լավ։ Բայց այն մի շենքում կար Հա, պարտուհան։ Հա, այնտեղ կա։ Այսինքն այդ պարտուհան պարզ շենքի չի աշխատում։ Ոչ մեկը իհարկե չգիտեր, կամ եթե գիտեին չասեցին։ Դե լավ, այդ պայուսակը թողենք հլը, հա։ Մի րոպե, մեքենան որտեղ է։ Հա, Սահակյանի վրա։ Դե արի մտնենք էս ստորգետնյա։ Չէ։ Դե արի սենց գնանք, եթե չես ուզում։ Չէ, որոշեցինք իջնենք։ Այնտեղ շատ էին մեքենաները։ Հենա հետևի այն տղան ասում է, լույսերը տարել են։ Տարել են։ Հա, տարել են։ Լեբանոն շաուրմա։ Գնանք Իսահակյանի արձանի մոտ դուրս գանք, հա։ Դե բռնվի, արի։ Մինեսո չիներեն նշանակում է 1001 մանրունք։ Գիտես։ Չէ։ Ավելի շուտ 1001 խաղալիք։ Որտեղ շատը մանկական ինչ-որ բաներ են, չէ՞։ Հա։ Մաչ։ Ինչ ա գրած։ Օրսեյն էր էստեղ։ Հաստատ Օրսեյը հանեցին։ Ափսոս։ Իսկ Մաչը ծանոթ է քեզ։ Չեմ մտել երբեք։ Մուլտիբրենդ։ Այ ոնց էր այդ Մաթևոսյան էր, թե Մաթոսյան էր։ Մաթևոսյան էր։ Մաթևոսյանն էլ էր մուլտիբրենդ։ Արի սրան ա բարձրանում։ Ընդ որում աղջիկները ասեցին, մեր ապրանքները կան մոլերում, բայց հենց բրենդերի անվան տակ, ամեն մեկը իր բրենդի տեղը։ Կամ պայուսակները։ Ինչ ա։ Հա, Ոնց նայ, Անայտ, եթե բան կա մտի, եթե ճաշակով չի։ Եթե հենց սենց մտնելու ես, մի մտի։ Չկար։ Էս Իսահակյանը չի արդեն։ Ինչ է։ Իսահակյանի արձանը չի։ Ոնց է վերևը, հա։ Սասի մոտ պետք է դուրս գանք, նոր գնանք Իսահակյան։ Հա, դու Սասից բան պետք է առնես։ Вообще վաղը պետք է առնեի, ահա։ Դե հիմա արպրծնենք, էլի հազիվ կանգնել ենք։ Չէ՞։ Դե որոշի անեի դա։ Ափսոս, ես էլ ուզում էի նվագեի։ Ինչ։ Ուզում էի նվագեի, էն էլ գրած ա չնվագել։ Թարսի պես։ Այ լավն ա, չէ՞։ Ոնց որ Ռագոժինի շուբան լինի, հիշում ես։ Որը։ Իձիոտի մեջ են Ռագոժինը։ Վառակնիկը նման ա։ Ուտող խմող տղայի վառատնիկ էր։ Չէ, լավն էր։ Հա, դու պաղպաղակ չես կարա ուտես։ Ինչ որոշեցիր, Սաս գնում ես, թե չէ, Անահիտ։ Հոգնել եմ շատ։ Բա ես ինչ իմանամ։ Ես որտեղից իմանամ։ Էկրանը հանեցին ու հանեցին։ Հա։ Դե վաճառվում է սա, թե ինձ։ Չէ, ինձ թվում է գեղեցկության համար են դրել։ Գեղեցկացնում տարին են։ Դեռ չի վերջացել, ոնց որ մեր տանը։ Բա դու Ալիսայի ծնունդին պետք է հավաքեիր։ Շաբաթ օրը կհավաքեմ։ Այնտեղ էլ կան պայուսակներ, արի այնտեղ էլ նայեմ։ Ես հայելուն բաներ չեմ ուզում։ Դե որ չես ուզում, հենա գնանք։ Բայց կա, չես ուզում։ Դե մտի, Անահիտ, տանջեցիր։ Բիզոնտս կբռնես։ Կբռնեմ, տուր։ Հա, տենց ա ճիշտ։ Նստելն ա ճիշտ։ Ճիշտը ոնց է։ Ճիշտը Մենք ջահել ենք, դուք պետք է ասեք։ Մարդ ինքն ա որոշում։ Ամեն մարդ իրա ճիշտը։ Բա մեծ ու փոքրը։ Դա միանշանակ ամեն մարդ իր ունի, բայց մեծ ու փոքրը մեծերին պետք է հարգի։ Շնորհակալություն։ Չգտար ոչ մի բան, հա։ Հա, մեր մոլում ա, գիտես, պետք նայել, այնտեղ համ Էս Պագանի ա կոչվում։ Էդ ինչական է։ Շատ գիտեմ։ Բա ինչ է դուրը չեկավ ստեղ։ Այստեղ մի հատ պայուսակ էր, ոչինչ, այսինքն ամեն օրվա, բայց արժեր 46 թե 56 հազար։ Նենց էլի։ Շատ հասարակ պայուսակ։ Հանգստացար թե էլի։ Մի քիչ էլ ես ուզում։ Արդեն ուշ էլ ա, չէ՞, ժամը քանիսն ա։ 7:40։ 6:40։ Չէ, 6:42։ Դե 7:20 պակաս։ Հա, 7:20 ա պակաս։ Գոնե մի ժամում տուն կհասնի։ Լավ, ես նենց հասկացա, սաս չեմ գնում, էլ չհարցնեմ անընդհատ։ Լավ, գնանք, բայց միասին։ Զոնտիկը մոտը, դա։ Հա։ Զոնտիկը մոտս ա, ձեռը ձեռիս մեջ ա, էն մի ձեռում։ Հեռախոսն ա, վզիս GoPro-ն ա։ Բայց ափսոս էս կինոն հանեցին։ Հա։ Լավ էր, էլի։ Կինո էին նայում ջահելները։ Այստեղ էլ ես բան ունեմ, Golden Rose-ում առնելու։ Անետ հավաքի քեզ։ Եվ Ահա, լավ, կառնեմ արագ շատ։ Հիմա։ Այո։ Եվ Լավ է։ դուրս ենք գալի հենց այնտեղ։ Ուղիղ այնտեղ։ Աս ինչ փայլուն խանութ է։ Ինչ է։ Magus Home։ Կարծեմ են բանում էլ կար։ Էս մի քիչ են սովետական բաների նման է, չէ՞։ Դաշնամուրի վրա որ սաղիս մոտ դրած էր։ Էլինա, արի Անահիտ։ Քեզ արդեն պետք է այն փոքր երեխեքի նման են խաղալիքի բաժնից, որ Ես բռնել ես։ քաշում են։ Քրիստի։ Այն պարկի աղջիկը Քրիստի էր, չէ՞։ Այն պարկի աղջիկը Քրիստի էր, չէ՞, անունը։ Քրիստինա։ Քրիստինե։ Մտի, մտի։ Մի րոպե ձեռը բաց թողեցի, տեսաք, չէ՞։ Անզգույշ բաց թողեցի։ Էս են լավ երիտասարդն էր, որ ինձ նստացրեց վերջը։ Հա, այդ խանութում ինչ ասեց։ Չէ, նավեսը միշտ կար։ Այսօր փակ է։ Հետաքրքիր է, հա։ Մտենանք այսօր սասը բաց է արդյոք։ Սասը բաց է, Անետ։ Դե давай։ Մի ոտքը ստեղ, մեկը այնտեղ։ Չէ, Կորյունով երևի ճիշտ է գնալը։ Աստիճանները արդեն հոգիս կերան։ Մութ է էլի, չէ, լավ չէ։ Հասանք մետրո, Անահիտ, բան չմնաց։ Մեր ու կհասնենք մեքենայով։ Զոնտիկներով ժողովուրդ։ Այսօր զոնտիկներով շատ են երիտասարդները։ Հա։ Հա։ Այն անգամ ասացի քիչ են, բայց ես էլ բոլորը սենցիկ էին կրում։ Ոյ, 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 ոյ։ Սպասի, ես առաջ, դու հետևիցս արի։ Սեսաղ ջուրը։ Ծովա։ Նախկին Դեբենհամսը դառավ Ուրարտու։ Սպասի, անջատեմ, քեզ օգնեմ։ Այս խաչմերուկի լույսը անջատած է, անեն։ Ոնց կարա գնում է։ Երևում է, այդ որ լույս չկա, ազդում է։ Տեղ-տեղ։ Այո։ Ստեղ կա, այնտեղ չկա։ Տերանը անցանք, վсё, հասանք։ Գնացինք։ Երեկ դուրս չեկանք, որտեվ համ եղանակն էր մռայլ, համ այդ Վենսի պատճառով այդ խցանումն էր, բայց այսօր ավելի անհաջող էր, քան թե երեկ։ Երեկ գոնե այսքան ձյուն ու անձրև չկար։ Այո։ Այսօր խայտառակություն էր։ Խայտառակություն։ Դե լավ, հրաժեշտ տանք, լավ մնաք, հայր ջան։ Ցտեսություն ձեզ։ Ցտեսություն ձեզ, միշտ առողջ եղեք։ Եվ խաղաղ երկինք։ Այո։ Սպասում էի դու ասես։ Այստեղից բարձրանանք Մաշտոց։ Այ, այ, այ։ Չէ, այս փոսերը հեչ դուրս չեկավ։ Իսկ ո՞ւմ ա դուր գալիս։ Ահա, վсё։ Դուրս եկանք Մաշտոց։ Գրանդ Քենդին էլ տենանք ու անջատվենք։ Տեսանք։ Գրանդ Քենդիի երկու շոկոլադն եմ շատ հավանում։ Էն Ո՞րը։ Ոսկի բան բրուսոկի պես։ Ահա։ Ու Մարգարիտան է նոր ինձ պլիտկա մի հատ բերեց, սև շոկոլադ էր, բայց շատ լավն էր։ Ինքան համեղ էր։ Դե ցույց կտաս, առնեմ այդ։ Թե չէ մենք ուրբաթ օրերը այն ոսկին ենք ուտում։ Դե որ ոսկին էլ առնես, չի խանգարի ինձ։ Նա էլ է կարծեմ սև, գիտես։ Ոսկին սև չի, չէ։ Մեջը ինչ որ начинка կա, բայց դրսից ոսկի բանը սև է։ Ահա, կորյուն։ Այ սենց մեր պատժեզդի մոտ հիմա մաման կգա։ Դե որ պատրաստվել եք, պիտի գա արդեն, էլի։ Ծնունդ ա, մաման էլ ա ծնունդի, պիտի գա։ Էս Իրա ծնունդին ա մաման։ Չէ, երեխեքը էստեղ։ Սյուրպրիզ են անում երեխեքը, հա։ Այո։ Խվոր աղջիկն ա, մեծ է, լնային սյուրպրիզներ անում։ Մորքուրում։ Բա։ Դե տղայիդ կասես, որ նայի։ Այսօրվա վիդեոյի ամենավերջը։ Դե ամենայն բարիք ձեր ընտանիքին, մամային էլ քաջ առողջություն։ Գնացի։ Մեզ քրիս մի հատ բան, ծանր բան դնենք, եթե շուտ չգա։ Դրեք, դրեք, լուրջ արեք։ Այսպես, հայր։ Եկեք մի հատ էլ հեռվից ցույց տամ։ Հաճելի է, բայց լավ են մտածել երեխեքը։ Աս էլ մեր շենքը։ Լավ է, մեր մոտ լույս կա, ճանապարհին եկանք, սաղ տռասան մոտ էր Մյասնիկյանը։ Ծառերը մի թեթև ձնատվել են, օգտվում եմ լույսից, նկարում եմ։ Տենանք վաղը, որ զարթնեմ, ինչ տեսարան առնելու։ 12:15, մոնտաժը պրծա, անդադար գալիս է ձյունը։ Հենց որ վաղը Արդեն պատկերացնում եմ ինչ ա առավոտը ինձ սպասում, որ զարթնեմ։ Դե գեղեցիկ ա էլի, զոռը ոչի։ Այդ ճանապարհների դժվարությունները չլիներ, միշտ ձուն ըլներ, չէ՞։ Չէ, գարուն, ամառ իհարկե պետք ա։ Դե լավ։